Սեպտեմբերի 23-ին հայ հեղափոխական դաշնակցության Լեռնահայաստան մարզային կոմիտեի նախաձեռնությամբ Կապանում հանդիսավորությամբ նշվեց անկախության 25-ամյակը։ Երեկոյան Կապանի մշակույթի կենտրոնի մեծ դահլիճում կայացած հանդիպման ժամանակ հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն մարմնի ներկայացուցիչ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայ հեղափոխական դաշնակցության խմբակցության կարտուղար Աղվան Վարդանյանը չշրջանցեց օկտեմբերի 2-ի ընտրական թեման։ Ընդամենը 10 օր հետո օկտեմբերի 2-ին Դուք գնալու եք ընդմիջապ, դուք ընտրելու եք ձեր քաղաքի քաղաքապետ։ Թեկնածուները ձեր աչքի առաջ են, ճանաչում եք, 3 թեկնածու կա, և թեկնածուները միայն անձեր չեն, թեկնածուները ներկայացնում են ուսակցություններ։ Մի թեկնածու մանրապետական ուսակցությունից է, մեկը Մարգավաճ Հայաստանից, և երրորդը մեր թեկնածուն է, դաշնակցության թեկնածու Արթուր Աթայան։ Մեր ձեր նաձին դուք ճանաչում եք, իր աշխաբանքով, դուք ճանաչում եք իր ընկերներով, և վստահաբար կարող եմ ասել, որ իր քաղաքապետ եղած տարիներին Կապանը միայն շահել է։ Մեզ համար, դաշնակցության համար պատիվ է հայցել, ձերքվել, որովհետև մենք վստահ ենք, դաշնակցությունը, այլ ուսակցությունների մասին ես ոչինչ չեմ ասի, դաշնակցությունը այս երկրի տերն է, և ձեր մեր ժողովրդի ծառը։ Ընտրելով Արթուր Աթայանին, ես վստահ եմ, որ մենք նրան մղելու ենք ազնիվ ծառայություն, ի բարօրություն Կապանի և մեր երկրի։ Ներկաներին դիմեց նաև Կապան քաղաքային համայնքի ղեկավարի թեկնածու Արթուր Աթայանը։ Նախ ասեմ, որ ընտրվելու դեպքում ես լինելու եմ բոլոր կապանցների քաղաքապետը, անկախ մշակութային պատգամավորությունից։ Քաղաքական կառավարչական ներթական միջոցառումն է, ու հավաքվել ենք մեկ անգամ ևս բարձրաձայնելու Կապան համայնքի ղեկավար ընտրվելու մեր հաստատուն մտադրության, մեր ծրագրերի ընթացիկ կառավարչական առանձնահատկությունների մասին։ Մեր այս հանդիպումը տեղի է ունենում պատմական ժամանակաշրջանում։ Հայ ժողովուրդը նշում է Հայաստանի 3-րդ Հանրապետության հիմնադրման 25-րդ տարեդարձը։ Նշանավոր տոնի կապակցությամբ շնորհավորում եմ ձեզ, նաև բոլոր կապանցիներին ու մեր ժողովրդին, մաղթելով հայոց պետականության հավերժական երդ, իսկ հայ մարդուն խաղաղություն, ստեղծագործ աշխատանք, ապահով ու պաշտպանված կյանք։ Մեր անկախության անցած ուղին մեկ անգամ ևս հուշում է, որ հայոց պետականության իրական կրողն ու պատասխանատուն հայ մարդն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Դրա լավագույն ինչ որ առումով բացառիկ դրսևորումներից մեկը ընտրությունները են, ժողովրդի կամքով իշխանությունների ձևավորում։ Ասաց, արդար, անխարդախ ընտրությունները են այն ճանապարհը, որի միջոցով հայ մարդը պետք է տեր կանգնի իր սահմանադրությանը, իր պետությանը, իր համայնքին։ Այս առումով նշանավոր են տեղական ինքնակառավարման մարմնի ընտրությունները հոկտեմբերի 2-ին, որին պատրաստվում է ողջ Կապանը։ Լրացավ համայնքի ղեկավարի թեկնածուների ինքնապաշարքի ժամկետը, և հոդս ցնդեց ամիսներ շարունակ նենգաբար տարածվող ստահոտ այն խոսակցությունները, որ իբր Արթուր Աթայանը դուրս է գալու ընտրապայքարից և ասպարեզը զիջելու է մրցակիցներին։ Իսկ դա նշանակում է, որ մենք այսօրվանից դուրս ենք եկել նախընտրական մարաթոնի նոր ու վճռական փուլ։ Դերևս առաջարշավի առաջին օրերին, հիմք ընդունելով բազմաթիվ փաստեր և իրողություններ, ես հայտարարեցի, որ Կապանում իշխանական մրցակների ուժով անբարոյ ճնշումներ են գործադրվում հատկապես պետական ու համայնքային ծառայողների ու նրանց ընտանիքների անդամների վրա,
ստիպելով մարդկանց ակտիվորեն մասնակցել գործող քաղաքապետի նախընտրական միջոցառումներին եւ օկտեմբերի 2-ին քվեարկել նրա օգտին։ Ցավոք, այս գործելակերպը շարունակում է ահագնանալ ավելի գրեհի ու կապանցու համար վիրավորական տեսք ունենալով։ Եթե այս ճնշումները անապաղ չդադարեցվեն, ապա մենք պետք է արձանագրենք, որ Կապանում օկտեմբերի 2-ին ազատ կամքի արտահայտման սահմանադրական իրավունքը ոտնահարված է ամբողջապես։ Ուստի և կոչ եմ անում իշխանության տեղական և տարածքային մարմիններին, հանրապետական գերատեսչությունների տարածքային մարմինների, տեղական կառույցների ղեկավարներին զերծ մնալ Կապանի քաղաքապետի առաջկա ընտրությանը միջամտելուց, մարդկանց վրա ճնշումներ գործադրելուց։ Նախընտրական կառուցաշրջանի ամբողջ ընթացքում գործող քաղաքապետի և նրա սատարող իշխանական թիմի կողմից ինտենսիվ աշխատանք է կատարվում ընտրողներին ողորմելու, խաբելու ուղղությամբ։ 4 տարի շարունակ պարապության մատնված քաղաքապետարանը պետական հատկացումների օգնությամբ հապճեպորեն նորոգումներ է իրականացնում քաղաքի փողոցներում, բնակելի շենքերի բակերում։ Այդ աշխատանքները վերեստին հաստատում են, որ քաղաքն անցած ընտրաշրջանում մատնված էր կատարյալ անուշադրության և հիմա փորձում են մարդկանց աչքերին ուղղակի դոսք չէ։ Արժանապատվություն ունեցող կապանցները տեսնում են դա և կատարված այդ աշխատանքները անվանում անճարակություն։ Այսօր օկտեմբերի 2-ի ընտրությունների նախապատրաստման ամենավճռական փուլում կրկին հայտարարում են, ընտրական գործընթացը Կապանում պետք է անցնի բացառապես օրենքով սահմանված կարգով, ինչին մենք հետամուտ ենք լինելու։ Մեկ անգամ ևս հայտարարում են, Կապանի քաղաքապետը ոչ մի պարագայում չպետք է լինի դրածոր։ Կապանի քաղաքապետին պետք է ընտրեն կապանցիները իրենց կամքի ազատ արտահայտման։ Ավելորդ չեմ համարում նորից ասել, գալիս եմ աշխատելու, գալիս եմ Կապանի ծառայելու վճռականության և իմ գիտելիքները, փորձը, մարդկանց ծառայելու մտադրության։ Գալիս եմ ամեն մի կապանցու մեջ արտնասնելու պատասխանատվության զգացում, տիրոջ զգացում, հայրենի քաղաքի նկատմամբ։ Օկտեմբերի 2-ին մենք անպայման հաղթելու ենք, քանզի ձեզ նման նվիրյալների ու հայրենասերների բանակի հետ է, կեցցե Հայաստանի Հանրապետության անկախությունը, կեցցե Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, կեցցե կապանցի ընտրողը, ով չի վախենում որևէ ճնշումից, ում չեն կարող կաշկանդել ու ահաբեկել, ով օկտեմբերի 2-ին գիտակցված ընտրությամբ կկատարի իր ընտրությունը, տեր կանգնելով իր քաղաքին Կապանին։ Շնորհակալություն։